Նախկին ՀԽ մամուլի խոսնակ Սյուզան Սիմոնյանը Facebook-յան իր էջում տեսանյութը տարածել՝ գիծ գրառմամբ. «Ձեր ապագա քաղաքապետը», քաղաքագետ Գագիկ Համբարյանը ևս սոցկայքի իր էջում կիսվել է տեսանյութով, գրելով հետևյալը. «Քայլիսների Երևանի քաղաքապետի թեկնածունը, ֆուտֆետիշիստը, սա ՀՀ առաջին փոխվարչապետ էր. Պալետը և Սյունյաց ողջույնի քաղաքապետի թեկնածուն. Ողբան վիճակը», Հայ ազգ Facebook-յան էջում գրել է հանրային ձայն բուսակցության խորհրդի նախագահ Արտակ Գալստյանը. «Ներկայացնում ենք տեսանյութը. Ադրբեջանական Արբանյակը, որը արտադրվել եւ Ադրբեջան է առաքվել ֆրանսիական Airbus Defence and Space ընկերության կողմից եւ արձակվել 2014 թվականի հունիսին ազգային անվտանգության եւ պաշտպանության նպատակով, կործանվել է դիեզերական բեկորների կամ փոքր երկնաքարի հետ բախվելուց հետո։ Հրանտ Միքայելյանը Facebook-յան իր էջում լուսանկար է տարածել եւ գիծ գրել. «Ամեն ինչ շատ լավ է լինելու. Ամեն ինչ բլեք է լինելու. Թե բա, մի օր կարթնանաք ու կտեսնեք մեր դրոշը ձեր գլխավերևում. Ոչինչ, շուտով կտեսնենք, թե ում դրոշը որտեղ և ում ոչխար գլխի վերևում կծածանվի. Քիչ մնաց, շատ քիչ»։ Լուսանկարում հայկական արտադրության բլեք ծխախոտն է, իսկ հետևում երևում է Բաքվի հայտնի երեք աշտարակները։ Նշենք, որ Ադրբեջանում արգելված են հայկական արտադրության ապրանքատեսակները։ Միքայելյանը լուսանկարին կից ամրացրել է նաև հետևյալ տեսանյութը. «Դուրդ ինչ ես վառում, որ թուրքին չհասնի»։ «Ու քեզ թվում է, որ մենք էլ հետ չենք գալու, հա»։ «Գալու ենք»։ «Որտեղ է գրված, որ մենք մեր հողերը ընդամենը մի անգամ կարող ենք ազատել, իհարկե գալու ենք»։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը 3 հերթական հոխորտանքն է հղել Հայաստանի ու Արցախի հասցեին, որտեղ նաև ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի անունն էր հիշատակում։ Երևան ԹԴ-ի փոխանցմամբ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Բագրատ Միկոյանն ասել է, ըստ երևույթին, Ալիև կրտսերը ոչ մի կերպ չի կարողանում մոռանալ, թե ում են իրենք պարտվել Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ իրեն տուզիկի պես պահող Իլհամը հիմա կամ Պրեձևանում։ Նախագահ Քոչարյանին նա պարտվել է բոլոր առումներով, և այդ պատմությունը անհնար է վերաշարադրել, որքան էլ նա այսօր ակլորանա։ 65 կիլոգրամ քաշային կարգում ազատ ոճի ըմբշամարտի հավաքականի անդամ Վազգեն Թևանյանը հրճակվել է Եվրոպայի չեմպիոն։ Եզրափակչում մեր ըմբիշը 12-1 հաշվով հաղթեց բուլղարացի Միկայ Սալին Նայմին։ Առաջնությունը կայանում է Խորվաթիայի մայրաքաղաք Զագրեբում։ From Armenia, Վազգեն Թևանյան. Prvo mjesto u ovoj kategoriji zlato idu u Armeniju, Vazgen Tevanjan. Čestitke! Վաթսունյոթ կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Գոր Սահակյանը Հայաստանի հավաքականի առաջին ոսկին նվաճեց ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում։ Պոկում բաժությունում հայ ծանրորդը առաջին տեղը գրավեց 145 կիլոգրամ արդյունքով և 4 կիլոգրամով գերազանցեց երկրորդ տեղը գրաված թուրք մարզիկին։ Հրում բաժությունում Գորն առաջին մոտեցման համար պատվիրել էր ամենաբարձր 170 կիլոգրամ քաշը։ Առաջին մոտեցմամբ Գորը բարձրացրեց ծանրաձողն ապահովեց չեմպիոնությունը։ Արդեն չեմպիոնի կարգավիճակում երկրորդ մոտեցմամբ Սահակյանը բարձրացրեց 175, իսկ երրորդ մոտեցմամբ հրաժարվեց մասնակցել ու երկամարտի 320 կիլոգրամ արդյունքով դարձավ Եվրոպայի չեմպիոն։ Ներկայացնում ենք պարգևատրման արարողությունը։ And now, ladies and gentlemen, we are about to award the medals for the total and to proclaim the European champion. Presenter, Mr. Haraik Harutunyan. Այժմ երկամարտի պարգևատրումը, կկատարի Արայիկ Հարությունյանը։ Bronze medal, with a total of 301 kilograms, Kaan Kariman, Turkey. Bronze medal-ը բաժին է հասնում Kaan Karimanin, Turkey. Silver medal with a total of 305 kilograms. Hagoran Juan Hernandez Mendoza, Spain. 305 կիլոգրամով արծաթե մեդալակիր է դառնում Մենդոզա Հերնանդեսը, Իսպանիա։ And with a total of 320 kilograms,
gold medal and senior European champion Gor Sakyan, Armenia. To the flag and to the national anthem of Armenia, celebrating the winner. Այժմ կհնչի Հայաստանի օրհներգը. Հորվաթիայի մայրաքաղաք Զագրեբում ընթացող ըմբշամարտի Եվրոպայի առաջնությունում Հայաստանը ներկայացնող Վազգեն Թևանյանը 4-1 հաշվով հաղթել է ադրբեջանցի մրցակցին ու դուրս եկել կիսաեզրափակիչ։